երեխեք ինչքան անտարբեր է։ Կռնչում է, ինչ տեսա։ Կռնչան բադեր են դրանք։ Ո՞վ են միշտ թռնում։ Երբեք իրանց մենակ չեք տեսնի։ Ու իրանց ձայնով կարելի է իրանց հետևել։ Անընդհատ հետազոտում ենք, անընդհատ ուսումնասիրում ենք։ Անկեղծ ասած, բնությունն էլ անընդհատ նոր բաներ է մատուցում։ Ոչ մի տարի ոչինչ չի կրկնվում։ Վարդուհին Երևանից է, այստեղ աշխատում է։ 2012 թվականից սկսած Հայկական ճամբար հասարակական կազմակերպությունը, որի մաս ներկազմում նաև նա, ամեն ամառ Սևանի ափին կազմակերպում էին վերականգնողական ճամբարներ հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ COVID-19-ի համաճարակից հետո փոխվում է Վարդուհու աշխատանքի ձևաչափը, որը պահանջում էր ավելի շատ ժամանակ անցկացնել այստեղ Սևանի ափին, քան Երևանում։ Նա զբոսաշրջային կեցավայրի կառավարիչ է։ Հարցին, թե արդյոք դժվար չէ երկար ժամանակով բացակայել տանից, պատասխանում է. Դա շատ սարսափելի չի, կարելի է ապրել ու աշխատել, գիտակցաբար մոտենալ ամեն ինչին։ Իրականում այսօր քաղաքը ինձ համար շատ դժվար է, շատ բարդ է, աղմուկը, չգիտեմ, խառնաշփոթը, ես ինձ այդտեղ շատ լավ եմ զգում։ Վարդուհին անում է ամեն գործ, խոհանոցում է աշխատում, սպասարկում է, արագ լուծում առաջացող հարցերը, մի խոսքով չի խուսափում որևէ գործից։ Կապ չունի, շատ գործ ունենք, շատ գործ չունենք եւ այլը, ոչ մի բան այստեղ ինձ չի հոգնացնում։ Աշխատանքի հանդեպ ունեցած սիրուն գումարվում է նաեւ սրտացավ վերաբերմունքը տեղանքի հանդեպ։ Վարդուհին մտածել ու հետաքրքիր լուծում է տվել այլևս անպիտան սպասքի, հիմնականում բաժակների թափոն դառնալու խնդրին։ Մեկ բաժակում համատեղել է այստեղ աճող բույսերի մասին իր գիտելիքները, ստեղծարարությունն ու բնությունը չախտոտելու ձգտումը։ Մենք էլ ստեղ աշխատանքի մեջ շատ ենք ունենում սպասքի կորուստ, որ բաժակները բան կոտրվում են, ճաքում են եւ այլն։ Սարերից բերում ենք այս սուկուլենտները, հող ենք լցնում, տնկում ենք։ Կենցաղը, կյանքը, գործունեությունը ինքը թելադրում է, ինչ որ ելքեր գտնել, ինչ որ բաներ անել, ինչ որ բաներ ստեղծագործել։ Կարևորում է համայնքներին աջակցությունը ճանաչելիության բարձրացման հարցում։ Ես ընկերներ ունեմ, որոնք ասում են, Վարդուհին, մենք արտանիշ ենք ձեզանով ու քեզանով ենք ճանաչել։ Այսինքն մենք նպաստում ենք մեր գործունեությամբ, հատկապես երբ որ լավ ես աշխատում, քո լավ աշխատանքի արդյունքում դու բարձրացնում ես այդ միջավայրի, այդ տեղի, այդ համայնքի վարկանիշը նաև։ Այդ ամեն ինչի մեջ ոչ միայն այդպես անձնական անձդ ներկայացնելու խնդիր կա, այլ այդտեղ քո գործունեությունը, քո գաղափարախոսությունը տարածելու, քո անելիքների մասին մարդկանց պատմելու, ճանաչողական նաև հրապարակումներ ես ունենում։ Մարդիկ այդպես սկսում են ճանաչել արտանիշը։ Սրտացավությունն ու հոգատարությունը փոփոխությունների սկիզբ է համարում Վարդուհին եւ ասում, որ կարևորը խոսելը չէ, կարևորն անձնական օրինակով ցույց տալն է։ Ամեն մեկս, որ երկրի մի հատվածի մասին հոգ տանի, արդեն փոփոխություններ կունենա։ Գիտեմ ու թռա։ Սիրում եք իրան։ Այո։ Բոլորին եմ սիրում։ Անի Ղևոնդյան, Ռեգիոնս TV, Գեղարքունիք։